Պարոն Շահնազարյան, ուզում ենք իմանալ ընդհանուր առմամբ հիմա վիճակը ինչպես է հայ համայնքում, իրանահայ, այսպես ասած, մեր հայրենակիցները ինչպիսի վիճակում են, ձեր վերջին տեղեկությունները կարող եք փոխանցել մեզ։ Ուրեմն ես պետք է նշեմ նախ, որ Իրանը գտնվում է փաստացի դե ֆակտո պատերազմական վիճակում։ Այս պատերազմը ավարտված չէ։ Առիթ եմ ունեցել նշելու, կա փխրուն հրադադարի ռեժիմ, որը ամեն վայրկյան կարող է խախտվել, վերջնականապես խախտվել, կազմաքանդվել, որովհետև հիմա ականատես ենք, թե ամեն օր գրեթե այդ հրադադարի ռեժիմը խախտվում է։ Եվ եթե կա չավարտված պատերազմ, չկան հստակ պայմանավորվածություններ խաղաղության հաստատման համար, ուրեմն այդ պատերազմը մի օր կարող է վերասկսվել տեսականորեն։ Սա այն վիճակն է, որում այսօր ապրում է իրանական հասարակությունը եւ բնականաբար իրանահայ համայնքը, այսինքն սպասողական վիճակ է։ Այդուհանդերձ այնինչ որ վերջին օրերին, հատկապես պատերազմական գործողությունների դադարից հետո մենք ականատես ենք եւ արդեն ինտերնետ կապն էլ վերականգնվել է որոշակիորեն, հասարակությունը, իրանական հասարակությունը եւ բնականաբար իրանահայ համայնքը փորձում է վերադառնալ իր բնականոն կյանքին։ Հասարակական կյանքը, մարզամշակութային միջոցառումները մեր համայնքում, իրանահայ համայնքում աստիճանաբար վերսկսվում են, աստիճանաբար այդ ակտիվ հասարակական կյանքը վերականգնվում է, թե անձնական, այսպես կոչված միջոցառումների շրջանակում, ծեսեր, հարսանիք, չգիտեմ, կնունկ, ծնունդ, այսպես կոչված, թե նաև կարևորը, որ ես չափազանց կարևորում եմ, դա հասարակական կյանքի վերականգնումն է։ Մեր միությունները, իրանահայ միությունները սկսեն իրենց բնականոն աշխատանքը, իրանահայ համայնքը նորից սկսի հաճախել միություններ, միութենական կյանքը, համայնքային կյանքը վերականգնվի, միջոցառումները վերականգնվեն։ Մենք ականատեսը եղանք սահմանափակ, այսպես կոչված նախկինի պես ոչ հայոց ցեղասպանության ոգեկոչման տարելիցի միջոցառումներին, հետո ավելին մայիս 28-ը Հայոց Հանրապետության օրվա միջոցառումներ, հիմա աստիճանաբար մնացյալ բոլոր բաները վերականգնվում են։ Այդ իրավիճակն է այսօր իրանահայ համայնքում, իսկ այդ պատերազմական գործողությունները, որոնք հիմա խախտումները, որոնք տեղի են ունենում հրադադարի ռեժիմի, դրանք հիմնականում գիտենք, որ Իրանի հարավային հատվածում է Պարսից ծովի այսպես ափերին, Հորմուզ նեղուցքի տարածքում, այդտեղ է տեղի ունենում եւ Սպահանը, Նոր Ջուղան, որը ավելի հարավ է գտնվում, Թեհրանը կամ Ատրպատականի մեր երկու կենտրոնները Թավրիզը եւ Ուրմիան հեռու են այդ գործողություններից։ Պարոն Շահնազարյան, չնայած նրան, որ հիմա Իրանը պատերազմական վիճակում է, գիտեմ նաև, որ հայ համայնքը ուշ ուշով հետևում է նաև Հայաստանում տեղի ունեցող զարգացումներին, մասնավորապես ընդամենը մի քանի օրից մեզ մոտ ընտրություններ են։ Հետաքրքիր է, հա, ինչպես եք դուք իրանահայ համայնքը վերաբերվում այս ամենին, ինչպես է հետևում, ինչ սպասելիքներ ունի։ Ես չեմ կարծում, որ նախ եկեք մի բան ֆիքսենք, ամբողջ աշխարհում, ամբողջ Սփյուռքում լինի որևէ հայ մարդ, որին հետաքրքրում է հայ ժողովրդի ընդհանրապես եւ Հայաստանի Հանրապետության հատկապես ճակատագիրը, որը ապրում է ազգային կյանքով, ապրում է իր հայրենիքի հոգսերով, լինելով հազարավոր կիլոմետրներ միգուցե այն կողմ հեռավոր Ավստրալիայում կամ Կանադայում, Միացյալ Նահանգներում կամ հարևան Իրանում կամ Լիբանանում կամ պատերազմական վիճակում գտնվող Լիբանան եւ Սիրիայում, այսպես ասեմ, այդ տարածքներում չի կարող չհետաքրքրվել, չի կարող չմտահոգվել այն ամեն ինչով, որը տեղի է ունենում, ծավալվում է Հայաստանի Հանրապետությունում, թե դրական, թե բացասական առումով, որովհետև դեռևս Հայաստանի Հանրապետության վերանկախացումից ի վեր, Երրորդ Հանրապետության հիմնադրումից ի վեր 91 թվականից սկսյալ, այն ինչ որ տեղի է ունենում Հայաստանի Հանրապետությունում, այն ինչ որ տեղի էր ունենում մեր կորուսյալ Արցախում, ժամանակավորապես օկուպացված Արցախում, որը վստահաբար մի օր վերադառնալու է մեր հայրենիքի գիրկը, Մայր Հայաստանի գիրկը վերադառնալու է, տեղի էր ունենում, դրանք
ուղղակիորեն, շեշտում եմ, ուղղակիորեն ազդում էին սփյուռքահայ համայնքների կյանքի վրա, սփյուռքահայ համայնքների հասարակական կյանքի վրա, այն քաղաքական իրադարձությունների, որոնք ծավալվում էին սփյուռքահայ համայնքներում, ներքին առումով, ինչու չէ նաև այն հարաբերությունները, որ այդ տվյալ սփյուռքահայ համայնքը ուներ այդ տվյալ երկրի հետ, տվյալ երկրի կառավարության հետ։ Սրանք ազդում էին բոլորը։ Շատ կարևոր հանգամանք է, որ մենք ունենք ինքնության խնդիր Սփյուռքում։ Ինքնության խնդիրը շատ կարևոր է, եւ այս ընտրությունների հետ կապված ես պետք է նշեմ մտահոգիչը, ես արդեն 6 ամիս է ինչ Հայաստանում եմ, վերադարձել եմ Հայաստան եւ հիմնական բնակություն եմ հաստատել Հայաստանում, բայց անգիր կարող եմ ասել այս ամեն ինչը, որովհետեւ ծանոթ է ինձ, որովհետեւ կապերը կան, աշխատել եմ որպես Ալիք Օրաթերթի գլխավոր խմբագիր, մի 3 ամիս առաջ այդ հանգամանքը դեռևս զբաղեցնում էի։ Մեզ համար ինքնության հարցը Սփյուռքում շատ կարևոր հարց է։ Եվ մտահոգիչ խնդիրներից մեկը, որ ես պետք է մատնանշեմ այս ընտրությունների հետ կապված, որը ալեկոծում է սփյուռքյան համայնքների, այսպես կոչված մեր հայրենակիցների ճնշիչ մեծամասնության, ես կասեի 90%-ից ավելին, 95%-ին, դա ինքնության հարցն է։ Այն խնդիրը, որ այս գործող իշխանությունները հարվածի տակ են առել հայկական ինքնությունը, փորձում են վերախմբագրել, փորձում են խեղել հայկական ինքնությունը, փորձում են ջնջել մեր պատմական հիշողությունը, փորձում են վերաշարադրել հայոց պատմությունը, փորձում են խաչ քաշել մեր պահանջատիրության վրա, փորձում են առոչինչ դարձնել այն բոլոր սիմվոլները, այն բոլոր խորհրդանշերը, որոնք մարմնավորում են հայ ժողովրդին, որոնք հայ ժողովրդի ինքնության մի բաղադրիչն են, ես կասեի ինքնության այսպես կոչված հիմնասյունները, փորձում են այդ ամեն ինչը կատարել։ Եվ դրա հետևանքները աղետալի է լինելու հատկապես Սփյուռքի համար։ Հայաստանում եւս աղետալի է լինելու, մենք եթե սա շարունակվի, եթե այս իշխանությունները մնան եւ շարունակվի այս գործընթացը հաջողեն այդ իրենց գեհենական ծրագիրը ավարտին հասցնեն, հետո մենք կտեսնենք, թե ինչ է կատարվելու Հայաստանում, իսկ դրա հետևանքները Սփյուռքում իսկապես աղետալի կլինեն ու շատ արագ մենք կզգանք, որովհետեւ դրանք մեր ինքնության մի մասն են, սփյուռքահայ համայնքները իրենց գոյությունը պահպանում են այդ սիմվոլիկաների միջոցով։ Սփյուռքահայ համայնքները, եթե պարսկահայ համայնքը մենք առանձնացնում ենք որպես արևելահայ միակ համայնքը, որը նաև ցեղասպանության անմիջական հետևանքը չէ, մեր սփյուռքյան մնացյալ բոլոր համայնքները, սկսած Սիրիա, Լիբանանից մինչ Եգիպտոս, Ֆրանսիա, Լատինական Ամերիկա, Միացյալ Նահանգներ հիմնականում ձևավորվել են ցեղասպանության արդյունքում։ Եթե դու հարցականի տակ ես ստանում այդ ցեղասպանությունը, եթե փորձում ես առոչինչ դարձնել դա, կամ այն սիմվոլները, որոնք գոյություն ունեն, սկսած Արարատից, միգուցե շատ պարզ թվա, բայց դա շատ կարևոր սիմվոլ է, յուրաքանչյուր հայի ինքնության մեջ նստած է։ Կարող եք գտնել Հայաստանում կամ ուրիշ տեղ ինչ-որ տուն, որտեղ Արարատի պատկեր չլինի։ Չէ։ Այս բոլորը խնդիր են, եկեղեցին հարվածել, եկեղեցին այն հիմնասյունն է, որը պահպանել է Սփյուռքը եւ հայ ժողովրդին։ Սրանք աղետալի հետևանքներ են ունենալու եւ զարմանալի չէ, որ Սփյուռքը մտահոգությամբ հետևում է այն բոլոր իրադարձություններին, որ այսօր տեղի են ունենում Հայաստանի Հանրապետությունում, հատկապես այս ընտրական գործընթացին։ Պարոն Շահնազարյան, թերևս անընդհատ այս օրերին լսում ենք, որ բոլորիս քվեն, Հայաստանում ապրողներիս, Հայաստանի քաղաքացիներիս քվեն շատ կարևոր է։ Դուք լավ գիտեք, ներսից ծանոթ եք Սփյուռքին, օրինակ, եթե Սփյուռքահայը գիտենք, որ չունի իրավունք ընտրության, եթե Հայաստանում էլ լինի, բայց ամեն դեպքում ինչ է մաղթում Սփյուռքում ապրող մարդը հայ մարդուն ընտրություն գնալու համար։ Ինչու պետք է ընտրություն։ Ես նախ մի ճշտում կատարեմ, եթե դու ունես նաև Հայաստանի Հանրապետության քաղաքացիություն, այսինքն երկքաղաքացի ես եւ հնարավորություն ունես գալ Հայաստան, ես կոչ կանեմ մեր բոլոր սփյուռքահայ բարեկամներին, հարազատներին, եղբայրներին, քույրերին, որոնք երկքաղաքացիություն ունեն եւ կարող են գալ Հայաստան եւ մտահոգ են այս երկրի ճակատագրով ու ունեն գրանցում Հայաստանում, որտեղ պարտադիր է օրենքով գրանցում ունենալ, գան եւ մասնակցեն ընտրության, կատարեն ճիշտ ընտրություն, ընտրեն Հայաստանի ապագան։
այսպես կոչված հայ ժողովրդի ապագան ընտրեն, ճիշտ ապագան ընտրեն, իսկ մնացյալը ես բնականաբար բոլորի անունից չեմ կարող խոսել, բայց ես գիտեմ, որ Սփյուռքի մեծամասնությունը մաղթում է, որպեսզի Հայաստանի Հանրապետության իրենց քույրերը, եղբայրները, որոնք ունեն ընտրության հնարավորություն, կատարեն ճիշտ ընտրություն, չտրվեն կեղծ խոստումներին, չտրվեն խաբկանքներին, չտրվեն ենթադրյալ խաղաղության մասին խոստումներին, չտրվեն այդ իրական Հայաստան կոչված, այսպես կոչված իրական Հայաստանի տեսլականին, որը իր մեջ ոչինչ չի պարունակում, բացի ինքնության խեղում, բացի այն, որ Հայաստանի Հանրապետությունը լինի կախված ինչ-որ վարչական միավոր այլ երկրների, հիմնականում թշնամական երկրների բարեհաճությունից, կատարեն ճիշտ ընտրություն, ընտրեն իսկապես Հայաստանի ապագան, այն ապագան, որը Հայաստանին կնվիրի իրական խաղաղություն, որը Հայաստանին կնվիրի իրական ինքնիշխանություն, որը կպահպանի ազգային արժեքները, որը կվերականգնի Հայաստանի հզորությունը, որը սատար կկանգնի Սփյուռքին եւ Սփյուռքի հետ ձեռք ձեռքի, կողք կողքի, թիկունք թիկունքի կստեղծեն հայ ժողովրդի եւ Հայաստանի ապագան։